Լավ, բայց ո՞ր համարով էր զանգել։ Ես Մաքս ջան, բայց հոպարիտ, իմ ֆրիկին, իմ ձակին չէի կարող թողնել, մենակ Աստուն հայտնի, թե ինչ մեծ ջանքեր պահանջվեցին ինձնից քեզ չվերցնելու համար, եթե վերցնեի, էլ ֆրիկիս երեսը չէի տեսնի ու հարմար էլ չէր փախուստի համար, դրանք կընկնեին հետևիցս ու ինձ բռնելով հում-հում կուտեին։ Ես արել, որ տակա արձյալ ես գցել, ես դեպիլ ինձ սաղա պետ, որ սատկեց ինչ անեմ էլ։ Շևջան, ասնեմ քանի քնած այլի, երկու հատ թող խփեմ էլի։ Դո դեպիլ չես արա, անպայման ուզում ես չղայնանամ վրետ։ Է այդ մթամն չի ես դու զանգում, որ հենա տայիր թող քաղմասից զանգեին, կամ էլ միանգամից հասցեն տայիր թող գային հետևիցս, ոնց որ Յուրիկին բերեցիր հասցեով ուղիղ մեր տուն։ Ուրեմն լսի, նրանք այնքան խելոք են, որ առանց կնոջ մատնության էլ շատ լավ կհասցեն իրենց ուզածի։ Դե ուրեմն գնա ու նրանց խելոքությամբ հպարտացի, հեղավ, մենք մեր հաշիվները արդեն պարզել ենք, վերջ, մենք բարիկադների տարբեր կողմերում ենք հայտնվել։ Արա ես ինչ մլականոց աստե արա, իա։ Ինձ լսի ուշադիր, ես դեռ քեզ չեմ ասել դու ինչի ես արժանի ու ընդհանրապես ես քո մասին ինչ եմ մտածում։ Հիմա դու ինձ լսի, ինձ այդ կարգի մանրունքներ ընդհանրապես չեն հետաքրքրում։ Ուրեմն ես քեզ մի լավ առաջարկ ունեմ, բոլորիս քո հետ անդունդը գցելու փոխարեն մեզ բաց թող ու մենակ ցածնեցվի, եղավ։ Ով է քեզ այդ մտքին բերել, աղջի, հա, աղջիկըդ, տեն ջիվան սիրուն բոյով տղետ։ Ինքս եմ հասել այդ թայլուն գաղափարին, հերիք չի մեզ քո հետ հողին հավասարացրեցիր, հիմա էլ անցել ես թորանես, հա, ու տենց մինչև երբ, հա։ Դու իմ թորան ինձնից շատ չես սիրում ու իզուր այդքան սրտացավ չձևանաս։ Ես կխառնվեմ ու չեմ թողնի, որ երեխեն քեզ հասնի։ Յուրիկ է այդ դեպքում, ուրեմն երկրորդ զավակին էլ կկործմի։ Ես զարմանում եմ, ոնց հա Յուրիկը քեզ այսքան ժամանակ ընդհանի թողել։ Հերիկա! Մորը տարիներ առաջ սպանեցիր, իրան հասցրեցիր այն վիճակին, որ համակարգից դուրս եկավ, հորը սպանեցիր, հիմա էլ երեխու կյանքն ես խաղակարտի վրա դրել, հա։ Ես հորը չեմ սպանել, ես վնասել եմ հորը, բայց չեմ սպանել։ Սպանել ես, մարդասպան։ Յուրիի հայրը մահացել է, իթե հերիք չի քեզ այդ ամենը, իթե էլի դու արյուն ես ուզում։